Բարևձեր աշխարհցիներ, դարձյալ ձեզ հետ ենք մենք Արաքին եւ Նարին ներգրավելու հայ աշխարհի առասպելները։ Սասունցի Դավիթ։ Այսօր հայոց առասպելներեն պիտի խոսենք հայոց ցուցազնավեպի գլխավոր հերոս Սասունցի Դավիթի մասին։ Ամեն ժողովուրդ ունի իր ցուցազնավեպը։ Այսինքն ժողովրդի կողմ են ստեղծված հերոսներու մասին պատմություն։ Ժողովուրդը իր լավակույնքի ձերը գտնե այդ հերոսին մեջ եւ անոր մասին հերոսական պատմություն կստեղծե։ Այդ մեկը կոչվի ցուցազնավեպ։ Հայկական ցուցազնավեպը կոչվի Սասնաձորեր։ Հաջող կանվանեն նաեւ Սասունցի Դավիթ։ Քանի որ հայ ժողովրդի բնավորության քիզերուն մեծ մասը ներգրավված է ցուցազնավեպի գլխավոր հերոս Դավիթի մեջ։ Երբ Դավիթի հայրը Մեհերը կմահանա, Սասուն երկրի իշխան գլա ցենով Օհան, որովհետև Դավիթ դեռ շատ փոքր էր։ Ցենով Օհան ճիշտ է զորավոր ցայն ուներ, բայց շատ թույլ էր ու վախկոտ։ Այն ժամանակ Սասունեն բացի գար նաև ուրիշ հզոր երգիրմը Մսր անունով, որն ուներ Մելիք անունով չար թագավորը։ Մսրա երկրի չար թագավոր Մելիքը զորք հավաքեց եւ ուզեց գրավել Սասունը։ Սասունցիները բարդվեցան, որովհետև ունեին ցենով Օհանի պես վախկոտ առաջնորդ։ Իսկ մանուկ Դավիթ, որ շադարակ կմեծնար, արդեն հայտնի էր իր ուժով ու քաջությամբ։ Օրմը, երբ Մսրա Մելիք կհրամայե, որ բոլոր Սասունցիները անցնեն իր սուրին դագեն, 5 տարեկան Դավիթ կնայի Մսրա Մելիքի սուրին եւ կբորա. Ես չեմ ուզեր անցնել այս սուրին դագեն։ Ես չեմ ուզեր քերի թառնալ Մսրա Մելիքին։ Երբ Դավիթ քիչ մնալ գմեծնա, Եվ գլեսա, որ Սասունը Մսրա Մելիքին հպատակ դարձած է, անգհեզնի իր հորցին, քուրքի քչալարին, գերթա Մսրա Մելիքի երգիր ու կգանչը։ Ով գնացած է, թող արտուն գնա։ Ով արտուն է, ցի տամփեցեք։ Ով տամփած է, զենքեր գաբեցեք։ Չսեք Դավիթ քող-քող եկավ, քող-քող գնաց։ Կսկսի Դավիթի եւ Մելիքի մենամարտը։ Դավիթ իր հզոր հարվածով քեդին գտապալե Մելիքը եւ գազադե Սասունը։ Եկեք պատասխանենք։ Ինչ է ցուցազնավեպը։ Ամեն ժողովուրդ ունի իր ցուցազնավեպը։ Ցուցազնավեպը ժողովրդի կողմեն ստեղծված Հերոսներու մասին պատմությունն է։ Հայկական ցուցազնավեպը ինչ կոչվի։ Հայկական ցուցազնավեպը կոչվի Սասունցի Դավիթ կամ Սասնաձրեր։ Սասունեն բացի ինչ հզոր երկիր կար եւ ով էր այդ երկրի թագավորը։ Սասունեն բացի հզոր երգիր էր նաև Մսր անունով երգիրը, որուն թագավորն էր Մսրա Մելիք։ Մսրա Մելիք ինչ ուզեց ընել։ Մսրա երգրի թագավոր Մելիքը զորք հավաքած էր եւ գուզեր գրավել Սասունը։ Դավիթ ինչ ըրավ։ Դավիթ, որ արդեն հայտնի էր իր ուժով, հեծավ իր ցին, քուրքի քճալալին, քնած մարդի թաշտ եւ գանչեց. Ով քնածած է, թող արթուն գնա, ով արթուն է, ցի տամփեցեք, ով տամփած է, զենքեր գաբեցեք, չսեք Դավիթ քող-քող եկավ, քող-քող գնաց։ Մսրա Մելիք եւ Սասունցի Դավիթ մենամարտին ով հաղթեց։ Դավիթ իր հզոր հարվածով քեդին դաբալեց Մելիքը եւ ազատեց Սասունը։
Այսօր ձեզի համար պատրաստած ենք այս քանը։ Ցտեսություն։ Պատվում է նոր մի օր, ընկերներիս բոլոր, ես ուղարկում եմ արևոտ իմ երկ